Շնորհակալ։ Պարոն Ղազարյան, քանի որ ձեր հարցը նաև ինձ էր ուղված, մտածենք հետևյալ կերպ. Եթե 3 օր առաջ զգուշացնենք տնտեսվարողին, ինքը բնականաբար կգրանցի այդ աշխատողներին եւ կգնանք արդեն այլևս գրանցված աշխատողներին։ Լավ չնսվում։ Հա, եթե մենք 3 օր առաջ զգուշացնում ենք եւ գնում ենք ստուգման, տվյալ տնտեսվարողը ասում ենք կգրանցի եւ մենք չենք հասցնի բռնացնենք, ավելի լավ։ Չի գրանցի, ասի վաղը գործի չգաս, վաղը։ Եթե հիմա ես ասեմ, օրինակ մենք բազմաթիվ մեթոդներ ունենք, նախ աշխատողները այսօր իրանք պահանջում են, որ գրանցեն իրանց, որովհետեւ բարկային, բանկային հազար ու մի հարց ունեն, ես չեն կարող, իրենք պահանջում են գրանցի։ Լուսյուն դալիճում։ Կամ հակառակ դեպքում, օրինակ, բազմաթիվ տեխնոլոգիաներ կան, կամերաներ տեղադրեք, եթե այդքան կասկած ունեք, բայց մարդկանց բռնաստել, ստրեսի ենթարկել, հալածել, ասենք այդ ֆիլմային տես սարսափելի տեսարաններ են պատկերացնում, այտենց մի անգամից մասկաներով մտնեն, ահա մի աշխատողի բռնացրին, մի հաստուխի բռնացրին, թող այդ մի հաստուխն էլ առանց գրանցվի, եթե ինքը չի հասկանում, որ պետք է գրանցվի։ Վերջ Միացյալ Նահանգներում 12% տվեր կա, եւ այդ մարդիկ գտնեն, որ այո, դա եւս անհրաժեշտ է տնտեսությանը։ Եթե մենք այդքան փոքր բաներով զբաղվենք, մենք նախ կարող ենք շատ ավելի մեծ ռեսուրս օգտագործել, քան արդյունք ունենալ։ Խնդրում եմ այդ չափելիությունը ապացուցեք, շնորհակալ։ Ապացուցեք, պարոն Աղազյան։ Չափելիությունը իհարկե դժվար է ապացուցելը, բայց մենք որպես պատգամավորներ, ես կարծում եմ, մենք պիտի տենդենսները նկատենք եւ այդ տենդենսների նկատմամբ կատարենք համապատասխան, ասենք, օրենսդրական միջամտություն։ Բնականաբար յուրաքանչյուր աշխատող ցանկանա, որ իրեն գրանցեն։ Եթե իր երկրորդ աշխատանքի տեղը չի, երրորդ, ասենք, այսպես գոշված ձախ աշխատանքի տեղը չի, յուրաքանչյուրը գծկտի, որ աշխատանքը գրանցվի, բայց միշտ չի, որ գործատուն ցանկանում է գրանցի, շատ ժամանակ ինքն ասում, որ ես չեմ ուզում գրանցել, որովհետև էսպես։ Հիմա նորից ամենակարևորը հավասար իրավական դաշտ ստեղծելն է բոլոր քաղաքացիների, բոլոր տնտեսվարողների համար։ Մեկ է ճանապարհով կգնանք, մենք բացարձակապես դրան չենք հասնի երբեք, ինչքան կմինիմիզացնենք այդ բացասական երևույթները, այնքանով մեր առաջխաղացումը տնտեսական բնագավառում, քաղաքական բնագավառում ավելի ակնառու կլինի, էլի, պարոն Բագրատյան։ Արձագանք